Երկրի եղանակն է եթերում, բարև ձեզ։ Մեր երկրում մայիսի 24-ից 28-ն առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Առանձին վայրերում հնարավոր է նաև կարկուտ։ Օդի ջերմաստիճանն աստիճանաբար կբարձրանա 4-ից 6 աստիճանով։ Շիրակում և Կոտայքում ցերեկը սպասվում է անձրև և ամպրոպ։ 18-ից 23 աստիճան տաքություն կդիտվի։ Գեղարքունիքում ևս անձրևային եղանակ է։ Ջերմաստիճանը կտատանվի 18-ից 21 աստիճանի միջակայքում։ Լոռիում և Տավուշում տեղումները կշարունակվեն, 24-ից 30 աստիճան տաքություն է սպասվում։ Արագածոտնի լեռներում ևս անձրևային եղանակ է, իսկ նախալեռներում առանց տեղումների։ Ցերեկը ջերմաստիճանը կտատանվի 17-ից 24 աստիճանի միջակայքում։ Արարատում և Արմավիրում տեղումներ չեն կանխատեսվել, կդիտվի 27-ից 29 աստիճան տաքություն։ Վայոցների լեռներում և Սյունիքի նախալեռներում ջերմաստիճանը կտատանվի 20-ից 25 աստիճանի միջակայքում։ Իսկ Վայոցների նախալեռներում և Սյունիքի հովիտներում տեղումներ չեն կանխատեսվել, սպասվում է 28-ից 32 աստիճան տաքություն։ Արցախում արևային եղանակ է կանխատեսվել, 28-ից 33 աստիճան տաք կլինի։ Երևանում առաջիկա օրերին, հատկապես երեկոյան ժամերին, սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Գիշերը կանխատեսվել է 13-ից 15, ցերեկը 26-ից 28, երեկոյան 19-ից 21 աստիճան տաքություն։ Եղանակից այսքանը, այժմ ծանոթանանք աշխարհում տեղի ունեցողին։ Մեքսիկայի ամենավտանգավոր ակտիվ հրաբուխը Պոպոկատեպետլը ծուխ և մոխիր է արձակել դեպի աստղաշատ երկինք։ Կադրերն արագացված ռեժիմով հրապարակվել են սոցցանցերում։ Հրաբխի ժայթման պատճառով շրջակա բնակավայրերի միլիոնավոր բնակիչներին զգուշացրել են հնարավոր տարհանման մասին։ Ուսումնական հաստատություններն արդեն փակվել են, հետաձգվել են բազմաթիվ թռիչքներ։ Ավստրալիայում երկնաքար է պայթել, վառ կանաչ գույնով լուսավորելով գիշերային երկինքը։ Գիտնականների ուսումնասիրությամբ երկնաքարի չափերը հասնում են 1 մետրի, այն ըստ նախնական գզննության պայթել է ժամում 150 000 կիլոմետր արագությամբ։ SpaceX-ը տիեզերք է դուրս բերել տիեզերանավ, որում 4 զբոսաշրջիկ կա, այդ թվում միկին։ Ի դեպ, նա առաջինն է Սաուդյան Արաբիայից, որը թռչում է տիեզերք։ Հաջող արձակումից հետո հրթիռի առաջին փուլը զարգացրել է անհրաժեշտ արագություն, ինչից հետո այն անջատվել է և վերադարձել SpaceX 1 վայրեջքի վայր։ Հրթիռն ապահով վայրեջք է կատարել գործարկումից մոտ 7 րոպե 45 վայրկյան անց։ Անձնակազմի անդամները տիեզերակայանում կանցկացնեն 8 օր, որի ընթացքում կապրեն և կաշխատեն 7 տիեզերագնացների կողքին, որոնք ներկայումս բնակվում են միջազգային տիեզերական կայանում։ Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք վաղը։